Բեյրութի Փյունիկ սրահում տեղի ունեցավ Հրայր Ջևեջյանի սփյուռքահայ կյանքեր, ինչպես որ տեսակ գրքի շնորհանդեսը։ Գրքի առանձին հատվածներ արդեն տպագրվել են ազդակորատ հերթում։ Շահան Կանտահարյանի գնահատմամբ ծա աշխարհի տարբեր անկյուններում հաստատված հայերի ինքնության որոնման նոր փիլիսոփայություն է։ Սփյուռքահայ գերբարը իր տարբեր բնութագրումներով, տարբեր քույներով, տարբեր մտածողություններով, տարբեր մշակութային ասոցիացիաներով հեղինակի ճամփով ներկայացված է ընթերցողին եւ այս երանգյունը շատ հեզասա աշխատած է։ Շնորհանդեսի մասնակիցները կարևորեցին գրող աստվածաբանի առաքելությունը սփյուռքում հայոց լեզուն եւ հավատը պահպանելու դժվար գործում։ Հեղինակի ընկերները վստահ են, որ հայրենիքից հեռու ամենօրյա գոյամարտում հրայրի նմանները շատ կարևոր են։ Հույսի պայքարողն է եւ հույսին հավատացողն է։ Եվ այդ է, որ մեզի լավատեսչունը մեր շնչ է։ Այդ լավատեսչունն է եւ այդ հույսին է, որ մեզի կպահի սփյուռքի մեջ։ Մենք գարչած ենք այդ պայքարին եւ այդ հույսին։ 2010-ին լույս տեսած հայի գոյապայքարի ճանապարհի շարունակությունն է այս գիրքը։ Այն ընդհանրացնում է հեղինակի պատկերացումները սփյուռքի ու հայրենիքի մարտահրավերների եւ դրանց դիմագրավելու ճանապարհների մասին։ Ընդհանրապես փորձած եմ հայկական իրավիճակները տեսնել, սկացումները հանել եւ այդ սկացումների մեջ են մարդոց, ասենք, դպավորությունները եւ մարտահրավերները, պայքարները, ապրելու որպես մարդ, ապրելու որպես հայ։ Հայաբաբանում եւ ինչպես պարոն Տեսմանը արդեն նշավ, ընդհանրական մարդահրավեր է, այսինքն այնպես մի չէ, որ միայն սփյուռքահայուն մարդահրավերն է, ադիգա սփյուռքահայ եւ հայրենի հայ, եւ երկուքը իրար հետ գամրջելով է Հայաստան սփյուռք եւ Լեռնային Ղարաբաղ, որ կարելի բիդլա մեր հիմնահարցերուն, ասենք, թափտալ եւ լուծումներ գտնել։ Սփյուռքը իր աչքերով ներկայացնող գրքի հեղինակը մտադիր է շնորհանդես կազմակերպել նաեւ Երևան։ Իրինա Մուշեղյան, Ալեքս Գիրունյան, ՌԱՄԼրատվական, Բեյրութ։